Լորու մարզի Շիրակամութ համայնքում գլխավոր խնդիրը խմելու ջրի ցանցի անմխիթար վիճակն է։ 35 կիլոմետր երկարությամբ խողովակաշարը խորհրդային ժամանակներից է եւ այսօր նորոգման կարիք ունի։ Հին ցանցի պատճառով խափանումները հաճախակի են դարձել, սակայն ֆինանսական միջոցները բավարար չեն խնդրին լուծում տալու համար, նշեց համայնքի ղեկավար Սամվել Մազմանյանը։ Ճանապարհներն անբարեկարգ են, աշխատատեղերի բացակայության խնդիր եւս կա։ Համայնքը գազաֆիկացված է, գյուղում գործում է երկու դպրոց, մեկ երաշտական դպրոց, ինչպես նաեւ մանկապարտեզ։ Գյուղում ռոկման ցանցի խնդիր չկա, իսկ ահագյուղ տեխնիկան խորթային տարիներից է։ Հիմա այսօր համայնքի համար խնդիրը քմելու ջրագծերի վերանորոգումն է։ Ամենակարևորը այսօր որ մենք չենք կարողանում նորմալ հաճախակի խափանումներ լինում։ Այս ցեդը կազմուինը չկան հերավոճան վրա, բավականին բարձր տարածքներ են։ Մինչև Գոգարանի բարձունքներից են մենք ջուրը վերցնում։ Լավ, հիմնական խնդիրը դա է։ Ժամանակած ասենք ընդցածի քարտեզը լուծվում են, ինչ որ ձևով կարգավորվում է։ Անի Հարությունյան, Մոլորակ,